Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարությունը և Երկիր Մեդիա Հեռուստաընկերությունը ներկայացնում են։ Սիրե, դավթար սիրե, Սայաթ Աղա։ Մի ժամանակ Դանիայում ապրում էր մի գյուղացի, նա 3 տղա ուներ։ Բոլոր ժամանակներում գիրքը եղել է մարդու լավագույն ընկերն ու բարեկամը։ Գրքի էջերն իրեն շրշյունով ունակ են պատմելու մի ամբողջ ժողովրդի ձգտումների, հույզերի, դժվարին ու տխուր ժամանակների մասին։ Գիրքն է յուրաքանչյուր գիտության այբուբենը, որի իմաստուն աղբյուրից ծնվող ժողովուրդն անմահ է։ Հեքիաթներից հաճույք եմ ստանում։ Ես որ կարդացի Բարոն Մյունհաուզենի արկածները, ես շատ հաճույքով էի կարդում և մայրիկը ինձ ասեց, որ քո կենսագրությունն ես կարդում, դրա համար էլ տես լավ հաճույքով ես կարդում։ Եթե գիրքը չլիներ, տխուր կլիներ, մարդիկ առանց հեքիաթների, առանց ինֆորմացիայի չէին կարողանա շատ ապրել։ Առանց հայ գիրքի մութ է ճամփատ, առանց հայ գիրքի աղքատ է սեղանդ, առանց հայ գիրքի դատարկ է հոգիդ, առանց հայ գիրքի ծարավ է կյանքդ, արդ դարձիր հայ գիրքին, առ հայ գիրքը ու կարդազայն։ Արամ առաջին։ Սա ֆլեշմոբ դիվիզիան է։ Երկու քաղաքում երիտասարդների մի հոտ զանգված հավաքվել է գիրք ընթերցելու։ Մի քանի վայրկյան անընդմեջ նրանք ընկղմված կարդում են։ Առաջին հայացքից տարօրինակ թվացող այս տեսարանն ունի բացատրություն՝ շղթայական ռեակցիայի սկզբունքով համախմբվել ու բնության գրկում գրքերի հետ առանձնանալ։ Ուշադրություն դարձեք մի կարևոր հանգամանքի։ Աստվածաշնչում կան բազմաթիվ գեղեցիկ նախադասություններ, կան նաև մտքեր, որոնք փիլիսոփայական խորք են պարունակում, բայց քո առաջին ուսուցիչը թարգմանում է հայտի նախադասությունը, ճանաչեք զիմաստյուն։ Սա մոտավորապես հիշեցնում են 25-րդ կադրի պատմությունը, սա կոդ է, որ գենետիկորեն ներդրվում է հայ ազգի մեջ, որովհետև այս ուսուցիչը շատ լավ հասկացել էր գրի արժեքը, ինքն էր արարիչը գրի, և իբրև արարիչ գիտեր, թե ինչ է արարել։ Եվ այդ գիրը նա ներարկում էր սերունդների արյան բաղադրության մեջ։ Սերունդները հետո պիտի այդ գրի, գրքի իմաստունի խոսքը ճանաչելու, խրատը հասկանալու խնդիրը պիտի համարեին իրենց խնդիրը ինչպես որ կա։ Փետրվարի 14-ը Երևանում գրողների միության, Հայաստանի մշակույթի նախարարության և հասարակական կազմակերպությունների կողմից հրճակվել է գիրք նվիրելու օր։ Տոնի պաշտոնական ընդունման համար հիմք հանդիսացավ հայ մեծ գրող Հովհաննես Թումանյանի 140-ամյակի նվիրված միջոցառումը, որի ժամանակ գրողների միության նախագահ Լևոն Անանյանը ներկա գտնվող դսեղցի պատանիներին խոստացավ ապահովել նոր գրքերով։ Այս տոնի շրջանակներում Երևանի ու մարզերի գրադարաններին արդեն նվիրաբերվել է շուրջ 10,000 հատոր գիրք, հայկական բանակի գրադարանները նույնպես համալրվել են ևս 2000 գրքերով։ Դպրոցներում այդ օրն անցկացվում է թումանյանական բաց դաս և ընտրվում է լավագույն ընթերցողը։ Հենց այդ օրը երևանյան գրախանութներում մեծ իրարանցում է սկսվում և մարդիկ իրար հանդեպ ուշադրությունը դրսևորում են գիրք նվիրելով։ Ընթերցասերները միմյանց անակնկալներ են մատուցում նաև համացանցի միջոցով։ Մենք պիտի շատ պարզ հասկանանք, որ գրադարանը միայն ընթերցանության վայր չի։ Մոռանանք այդ խրճիտ ընթերցարանների իրողություն, այդ խղճուկ, այսպես պրովինցիալ բանից դուրս գանք մտահոգությունից և հասկանանք, որ գրադարանը դա հանդիպումների վայր է։ Գրադարանը նաև ազատ բանավեճի, մտքերի փոխանակության վայր է։ Եվ գրադարանը չունի որևէ սահմանափակում։ Գրադարանը ամենաժողովրդական, ամենաժողովրդավարական հաստատություն է, որտեղ չկա ազգային խտրականություն, սեռային խտրականություն, ռասայական, լեզվական, միայն ազգային գրադարանում ներկայումս 70-ից ավելի լեզուներով գրականություն է պահպանվում։
Ասում են մտերիմ կապ հաստատելու համար գիրքն ու ընթերցողը քաղաքում հաճախ պետք է հանդիպեն։ Երևանում նման ինքնատիպ ժամադրավայրերը քիչ չեն. գրախանութներ, գրադարաններ, գրադարան-թեարաններ, ընթերցողները գրքերին հանդիպում են անգամ երկու փողոցներն իրար կապող անցումներում։ Այցելուները մշտական եւ երիտասարդներից կան, որը շատ ողջունելի է։ Դպրոցական տարիքի երեխաներ կան, որոնք նույնիսկ իրենց ընդմիջման համար հատկացված գումարը ծախսում են իրենց սիրելի կամ իրենց հետաքրքրող գիրքը ձեռք բերելու համար։ Եվ հիմնականում ես ասեմ, որ հիմնականում արդեն 40 և բարձր տարիքի մարդիկն են, ովքեր մշտական ընթերցում են։ Ավելի շատ հետաքրքրում է պատմականը, հայրենագիտականը, ուսումնասիրությունները, որը շատ զարմանալի է, ասենք 18-20 տարեկան ուսանողի համար։ Բազմած են շուրջս նրանք ամեն օր, բոլոր հանճարեղ մեծերն աշխարհքի։ Երգում են, պատմում ներդաշնակ ու խոր, միտքն ու գաղտնիքը, մահի ու կյանքի։ Ու այսպես ինձ հետ իմ տանն ամեն օր ոչ հաց են ուզում ինձանից, ոչ շոր։ Հովանես Թումանյան։ Կան մարդիկ, ովքեր չեն կարողանում անտարբեր անցնել գրքերի կողքով, ամեն անցնելուց որևէ գիրք են գնում և ոհունակ հեռանում, մտովի որոշելով, թե որն է լինելու դրա տեղն իրենց անձնական գրադարանում։ Հայ գրողներից շատերի թերևս ամենակարևոր նախասիրություններից մեկը եղել է տանը գրքերով հարուստ գրադարան ունենալը։ Այդպիսին է Հովհաննես Թումանյանի անձնական գրադարանը, որքան ջանք, ժամանակ ու սեր է ներդրված գլխապտույտի հասցնող գրքերի այս աշխարհում։ Թումանյանի դուստրը Նվարդը, որ մասին գրած իր հուշերում ասում է. Հայրս մարդու զարգացման միակ չափանիշը համարում էր ընթերցասիրությունը։ Նա հաճախ էր ասում. «Մեր տունը ձեզ համասարան»։ Մեծ գրողը շատ էր կապված գրքերին, դրանք էին նրա լավագույն խորհրդականները։ Պատահական չէ, որ անգամ իր երեխաներին անուն ընտրելու համար նա թերթում էր պատմավեպերը։ Մեր ազգը ինձ ներկայանում է գրքի տեսքով։ Փոքրուց ինձ ներշնչել է փոքրուց մեր տան գրադարանը, և երբ ասում ենք սովետական միության ժամանակ մարդիկ բաժանորդագրության համար հերթեր էին կանգնում, այո հերթ էին կանգնում, այո գիրք էին տանում տուն, ամեն ընտանիքը պարտանում էր իր գրադարանով, դարերով մեր ժողովրդի մայրերը պահպանել են բարձի տակ, բուժիչ նաև նպատակներով, ուրեմն գիրը ինքը ունի մեծ բուժիչ հատկություն։ Ընթերցող դու ես եղել, որ ժամանակին Լենինի պրոսպեկտի վրա, այսօրը մարշուտ այդ գրախանութում գիշեր հերթեր կանգնում, Պարուր Սևակ կամ Շիրազի հադորները բաժանորդագրելու համար։ Այն տունը, այն ընտանիքը, որ գրքերի մի քանի փնջեր չունի, այնտեղ գնալով բուն է դնելու գոյության կրվի բոցային զգացումները, անպարկեշտ նկարտումները։ Հովհաննես Շիրազ։ Վիճակագրական տվյալների համաձայն խորհրդային տարիներին Հայաստանն անձնական գրադարաններ ունեցողների թվով ամբողջ միությունում առաջինն էր։ Վախթան Գանանյանն իր հուշերում պատմում է, որ մի անգամ, երբ Հայաստանը ժամանել ֆրանսիացի մեծ գրող Ժան-Պոլ Սարտրը, վերջերս տեսնելով հայաստանցիների անձնական գրադարանների ճոխությունը, հաճելիորեն զարմացել է։ Կա վերաձևավորված մոտեցում, որ այսօր մենք գրականություն չունենք, այսօր ով է գրում, կամ որ գրում է, ինչի մասին են գրում, ես իմ ասենց ինչ-որ անհասկանալի, իրոք նախընթաց 20 տարիների ընթացքում գերակշռող գրազանգվածը, որ արտադրվել է, իրոք հենց այդ բնույթի է, բայց այսօր իրավիճակը ես ձեզ վստահեցնում, որ հատկապես վերջին տարիներին կտրուկ փոխվել է, այսօր մենք ունենք շատ հրաշալի գրական սերունդ, իմ տարիքակից ընկերները, ասենք, մինչև 30 տարեկան, ովքեր իրոք ստեղծում են գործեր, որոնք կարող են այստեղ և հիմա ապրող մարդուն լիքը հարցերի պատասխաններ տալ, լիքը երազելու տարածություն տալ, լիքը լեզու սովորացնել, այսինքն մենք այսօր ուղղակի ունենք մեկ խնդիր, գտնել այդ մարդկանց և կարդալ։
Հայաստանում գրադարանները դարավոր պատմություն ունեն։ Միջնադարում դրանք կոչվել են գրատուն, գանձանոց, մատենադարան, երբեմն անգամ նշխարանոց, ինչն էլ ընդգծում է գրքերի հանդեպ մեր նախնիների ունեցած խորը պաշտամունքը։ Նախախորհրդային շրջանում աչքի են ընկնում Երևանի Արական և Հռիփսիմյան իգական գիմնազիաների Երևանի թեմական հոգևոր դպրոցի գրադարանները, բայց իր չափերով առանձնակի աչքի ընկավ 1921 թվականին հիմնված հանրային գրադարանը։ Ներկայումս այն միակը չէ, Երևանում հայտնի են Երևանի պետական համալսարանի, Գիտությունների ազգային ակադեմիայի, ինչպես նաև Ավետիք Իսահակյանի անվան գրադարանները։ Չմոռանանք նաև երեխաներին, Երևանի Խնկո Ապոր անվան մանկական գրադարանում ամփոփված են բոլոր մանկական գրողների աշխատանքները։ Այսօր ունենք 70-ից ավելի գրահրատարակչություններ, և այդ հրատարակչատները կարողանում են լիովին ծածկել գրաշուկան։ Ավելին, այսօր մենք ունենք պոլիգրաֆիական շատ բարձր մակարդակ և գրքի տպագրության որակի առումով կայացած նաև հրատարակչների ցանցը մեզ օգնում է նաև միջազգային փառատոներում հենց տպագրական որակի առումով մրցանակներ շահել։ Գիրքը մեր մոտ եղած է Գուրգուրյանքի առարկա, իսկ ավետարանը պաշտամունքի։ Մենք գիտենք հիշատակ հարգել և պիտի աշխատենք չմոռանանք հայ գրիչների երախտիքը։ Նիկոլ Աղբալյան։ Հայաստանում ամենամեծ բուհական գրադարանը Երևանի պետական համալսարանինն է։ Այն ունի շուրջ 2 միլիոն գրականություն և օրական սպասարկում է շուրջ 3000 գիրք։ Այս իմաստուն պատերի ներսում իրենց գրական ծարավն են հագեցրել մեր մեծանուն գրողներից շատերը։ Պարուշ Սևակն իր ինքնակենսագրության մեջ ցավով է հիշատակում այն դժվարին տարիները, երբ անգամ թուղթ ու մատիտ չկար, հաճախ ամբողջ դասարանը ստիպված էր մի դասագրքով բավարարվել։ Գյուղում անցկացրած տարիների մասին Սևակը գրում է. «Գիրք չկար. Գյուղից գյուղ էինք գնում գիրք խնդրելու. Կյանքումս մի մեծ գողություն եմ արել. Կեսգիշերին գողության բոլոր կանոնների համաձայն 3-4 հոգով կտրեցինք շրջակա գրադարանները. Գողություն կարդալու ծարավից». Քաղաք տեղափոխվելուց հետո նա որոնումներով տարված ամբողջ օրը գրադարանում էր անցկացնում, երբեմն միայն հիշելով իր հայրական պապին, ով ծնողների վստահեցմամբ շատ կարդալուց գժվել էր։ «Բազմած լուսնին ու փշովերին, հովիթևին փրելով, փերիները սարի գլխին հավաքվեցան գիշերով»։ Բոլշևիկները այդ 30 թվին, այդ թվերին, 35 բան թվերին արգելված էր ռաֆո գրքերը։ Պապս գաղտնի այդ Սամվելը ընտերցում էս, գաղտնի տալիս էր մեզ, ասում էր Բալիկ ջան, կարդացեք էս, բայց ոչ մեկի ցույց տակ, եթե մեկին հանգարդ մեկը տեսներ այդ գիրքը գնալ հայտնել բանը ԿԳԲ-ին, այդ ռայոնի, կքային մեզ կաքսորեին։ Գիրքը մարդին տալիս է այն, ինչ ոչ մեկը չի կարող տալ։ Առանց գրքի մարդի կյանքը հավասար է զրոյի։ Մարդ պետք է իմանա համաշխարհային գրականություն, իր հայրենական գրականությունը։ Օ, գրքերի աշխարհը, դիեզերք է անեզր, Եղիշե Չարենց։ Թագուհի թարգմանությանց ուսումնասիրողներն այսպես են անվանում հայոց առաջին թարգմանչական գործը՝ Աստվածաշունչը։ Լեոն իր աշխատություններից մեկում Մեսրոպ Մաշտոցի ու Սահակ Պարթևի թարգմանչական գործունեության մասին գրում է։ Նրանք առաջինն էին, որ իրենց ձեռքով հայկական եկեղեցու համար հայերեն երգեր գրեցին ու երգեցին։ Եվ սա դեռ ամենը չէ, առաջին Աստվածաշունչը անգլերենից չինարեն է թարգմանել մեր հայրենակից Հովհաննես Ղազարյանը։ Թարգմանչական այս դիրքը մեր նախահայրերն ավանդեցին ապագա սերունդներին։ Գիրքը, գիտեք, օգնում է չարն ու բարին ճանաչանու իրարից։ Թվում է, թե հեշտ բան է, չարն էլ հայտնի է ինչը, բարին էլ հայտնի այդպես չի։ Չարի բարու միջև ենքան երանքներ կան, ենքան նրբություններ կան, որ այդպես կարելի է մոլորվել։ Գիրքը օգնում է իսկական չար, իսկական բարին ճանաչանու լինել։ Հովհաննես Թումանյանն ասում էր, որ թարգմանությունը վարդ է ապակու մեջ դրած, այսինքն տեսում ես վարդը, բայց հոդը չես առում։
Այսօր Երևանում հաճախ են անցկացվում գրքի միջազգային ցուցահանդեսներ։ Այդպիսին եղավ թարգմանական գրականության տարածումը եւ ֆինանսավորումը խորագրով ԱՊՀ եւ Բալթյան երկրների թարգմանիչների եւ հրատարակիչների 4-րդ համաժողովի շրջանակում բացված գրքի ցուցահանդեսը։ Միջոցառման շրջանակներում ներկայացվեցին 50 հրատարակչությունների տպագրած գրքեր եւ պարբերականներ։ Կարգախոսը մեկն էր. Գրքի ցուցահանդեսն իբրև տեղակատվական տարածք ի նպաստ թարգմանական գրականության զարգացման։ Յուրաքանչյուր 40 հրատարակչությունից յուրաքանչյուրը ներկայացնում է այն լավագույն արժեքը, գրական արժեքը, որը թարգմանաբար ինքը գերադասել է տվյալ հրատարակչատունը ներկայացնել միջազգային համաշխարհային գրական այդ մեջ շուկայից հայերեն եւ մյուս ճանապարհը հայ գրական, նաեւ ժամանակակից հայ գրական արժեքները ներկայացված են տարբեր լեզուներով։ Սա արդեն 4-րդ միջոցառումն է։ Առաջի երկուսը անցան միայն գրողների եւ թարգմանիչների մասնակցությամբ, եւ անցած տարվանից մենք սկսեցինք հրավիրել ֆորումին նաեւ հրատարակիչների։ Ինչի համար? Որպեսզի միտեղ հրատարակիչ, թարգմանիչ եւ հեղինակ երեակը կարող հնարավորություն ունենա հանդիպել, քննարկել նոր գրքերի լույստեսման խնդիրները։ Եվ կարծում եմ այս ֆորմատը շատ ավելի արդյունավետ է։ Արդեն գիտեք, 8-րդ տարին է պետական աջակցության եւ պետական պատվերով խրախուսում խթանում է գրահրատարակությանը տարեկան 140 միլիոն դրամ փոքր թիվ չի, եթե դա մենք վերենք ածում գրքի տարբեր անվանակարգերով տարեկան տպագրվում է շուրջ 150 անուն գիրք։ Մի լավ գիրք կարող է բրկել մի ամբողջ ազգ։ Ռաֆի ՅՈՒՆԵՍԿՕ-ի խորհուրդ Հայաստանի հաստատեց 2012 թվականին Երևանը գրքի համաշխարհային մայրաքաղաք դարձնելու որոշումը։ Հայկական կողմը համապատասխան փաթեթը ՅՈՒՆԵՍԿՕ-ին է ներկայացրել խոսքի հավերժություն խորագրի ներքո։ Փաթեթի յուրաքանչյուր էջում ներկայացված են եղել հայ գրքի պատմության կարևորագույն շրջանները։ Երևանը 12-րդ քաղաքն է լինելու, որը հրճակվելու է գրքի համաշխարհային մայրաքաղաք։ Բացի այդ, 2012 թվականին Հայաստանում պաշտոնապես կնշվի հայերեն առաջին գրքի ուրփաթագրքի 500-ամյակը, որը Հակոբ Մեղապարտը տպագրել է 1512 թվականին Վենետիկում։ Երևանը եւ իր պատմությամբ եւ տպագրած գրքի 500 ամյակի, հայ տպագրած գրքի տպագրության 500 ամյակի երևույթներն արև օգնել է, եւ նաեւ գրադարանային ցանցը, եւ նաեւ մեր մասնակցությունը Հայաստանի վերջին 7-8 տարում միջազգային ցուցահանդեսներին, բազմաթիվ 10-ից ավելի միջազգային գրքի ցուցահանդեսների է մասնակցում Հայաստանի Հանրապետության հրատարակիչները, գրողները, տպագրիչները, եւ պիտի ասեմ, դա էլ անպայման իր դերը ունի գրքի մայրաքաղաք հրճակելը, նախել եմ ուզում կրկնել, պիտի պարտավորեցնի բոլորիս ոչ միայն աթերցել, այլև տարածել գիրք 1500 տարի ներկայացնում է թարգմանական գրականություն եւ այդ ուրևառությունը աշխարհի հետ, տարբեր ազգերի հետ, հենց հիմք են, որպեսի մեր ժողովրդին հարգեն, որպեսի Երևանը հրճակվի աշխարհի գրքի մայրաքաղաք։ 2012 թվականը Երևանում տոնական է լինելու։ Մայրաքաղաքում թևածելու է գրականության շունչը։ Գիրքը մեզ ընթերցանության է հրավիրելու, անգամ տրանսպորտային փոխադրամիջոցների եւ սպասքի պարագաների, գրենական պիտույքների միջոցով։ Կարտադրվեն գրքի տեսք ունեցող խաղալիքներ, որոնք չեն վրիպի ոչ միայն փոքրերի, այլև մեծահասակների ուշադրությունից։ Թերևս առանձնակի ուշադրության կարժանանան բուրավետ գրքերը։ Գիրքը շատ օգտակար է ժողովրդի համար։ Նույնիսկ ես ունեմ ժողովրդական մի հանելուկ, որտեղ ասում է, որ գիրքը տան մեջ ոչ հաց կուտի, ոչ ջուր կխմի, ոչ վնաս կտա, բայց օգուտ կտա մարդուն, որովհետև նրա օգուտները, այսինքն նրա տված գիտելիքները եւ խորհուրդները շատ ու շատ են ժողովրդի համար։ Ճշմարտություն հազար ու մի դեպք ունիմ, հազար մի որոնման կարիք ունիմ, եւ գիրք օգնում է ճշմարտությունը որոնել, քո ճշմարտությունը գտնելու։
Այսպիսին է գրքի մայրաքաղաք Երևանը, գրքի եւ ընթերցասերի ժամադրավայր, զինված ամրակուր գրադարաններով, ոցված դարերի փորձով եւ իմաստությամբ, որի գրողներն են այս գրքերը, մեր գրքերը։ Հայ մարդը զորեղ է, հայ աշակերտի միտքը լուսավոր, հայ մտավորականի գրիչը սուր, քանի որ թիկունքում կա հերոս։